πάω να βρω να μην πάω μέχρι ούτε να έχει να μην πάω πέτα καλά να βρω πέτσι εκόμισο. Ήταν να πες άντρα τα άντρα όλα σου δείχνουν ότι λόγω αμέν θα πέτει ούτε έρπα καλούτσιον να δίνει καλά να μπορούν να δίνει πες εκόμισο. Տեսեք, նախանդրական շրջանում մենք ունեցել ենք սպառնալիք, ունեցել ենք ահաբեկչության սպառնալիք, որը արտահայտվել է Եգրում վարչագույն պաշտոն զբաղեցնողի Անձի կողմից, վարչապետի պաշտոնակատարի կողմից, ապա դրանք իջեցվել է ավելի ներքևի պաշտոնական օղակներ եւ փաստացի հետընդրական փուլում մենք ականատես ենք լինում այդ սպառնալիքի իրագործմանը, ինչը արտահայտվում է ոչ միայն Սյունիքի տարբեր համայնքապետի համայնքապետերի ձերբակալություններով եւ կառավարներով, դա առաջին հերթին Սյունիքով է արտահայտված, որովհետեւ այնտեղ ձերբակալվող կառավարողների թիվը շատ է, բայց եւ նաեւ այն քննարկում է ռեգիոնալ աշխատակազմման շրջանակներում, բայց նախընտրական փուլից սկսած եւ նաեւ հետընտրական փուլում անդիմադիր մեծ թվով գործիչներ, համակիրներ հետապնդման է ենթարկվել, արդեն ազան երկա աշխատանքից հեռացման, տարբեր բնույթի քաղաքական հետապնդումների մասին, այսինքն այդ ձերբակալումների կառավարումները միայն այս ամբողջի մի բաղադրիչն են կազմում։ Պարոն Աբրամյան 5 օր առաջ հայտնի դարձավ, որ ազատվել է զբաղեցրած պաշտոնից ԲՆ 3-րդ բանակային կորպուսի հրամանատարը Գրիգորի Խաչատուրովը։ Դուք ինչ եք կարծում, արդյոք կային հիմքեր այդ անձին պաշտոն անկանելու հարցում, բավական դա քննարկվեց, ինչ տեսակետ ունեք։ Տեսեք, Գրիգորի Խաչատուրովը ծառայությունից ազատվել է պայմանագիրը չերկարաձգվելու հիմքով։ Ակնհայտ է, որ այստեղ կա քաղաքական ընդգծված բաղադրիչ, դա սկսվել է դեռևս փետրվարի 25-ի զինվաճույքի գլխավոր շտաբի հայտնի հայտարարությամբ, որը ստորագրել էին 40-ից ավելի բարձր կոչումներ պաշտոնե զբաղեցնող զինվորականներ։ Այդ գործընթացից հետո, երբ թվում էր, թե իրավիճակը լիցքաթափված էր, որոշակի ժամանակային կտրվածքով նրանցից շատերը ազատվել են պաշտոնից, դա միայն չի տարածվում Օնիկ Ասպանին, չի տարածվում միայն Տիրան Խաչատրյանին, հետագայում նաև ազատվեց եւ ավելի ցածր պաշտոնի, որքան ես եմ տեղակ նշանակվեց, զինվաճույքի գլխավոր շտաբի պետի մեկ այլ տեղակալ Կարեն Աբրահամյանը, եւ ես կարծում եմ, որ այս գործընթացը, որի հիմքում փոքր մանրախնդրի նաև ուրիշ խնդրություն է զինվորականի նկատմամբ, իշխանության կողմից բնականաբար մեզ որևէ լավ տեղ չի տանել։ Ես միայն այս իմաստով մի բան կասեի, Խաչատուրովը մեր այն զինվորականներից է, որը գեներալի կոչմանը հասել Հայաստանի զինվաճույքի կրթական, այսպես ասեմ, հաստատություն ավարտելուց հետո, Վազգեն Սարգսյանի այն շրջանավարտներից էր, որ այդ կոչման էր հասել, որովհետև մեր շատ զինվորականներ կամ սովետական բանակում են եղել, կամ 90-ականների պատերազմի արդյունքում բավականին լավ ճանապարհ անցնելուց հետո են այդ կոչման արժանացել։ Խաչատուրովի նման զինվորականները այդ սրանդի բավականին քիչ են, եւ ես կարծում եմ, որ մենք հատկապես եթե խոսում ենք զինվաճույքի փոփոխությունների, բարեփոխումների գործընթացի մասին, իր եւ իր տիպի զինվորականների հերացումը ինքնին խոսում է, որ այդ բարեփոխումները հենց մեկնակետում սխալ հիմքի վրա են դրված եւ հաստատորեն դրանք որևէ փուլում չեն կարող լավ արդյունքի հանգեցնել։ Այսինքն իշխանությունը ինչ որ բան չներեց, այլ խոսքով ասած Խաչատուրովի։ Տեսեք, չեն ներվելու բոլոր այն զինվորականները, որոնք այսպես ասեմ, չեն համաձայնվել պետական քաղաքականության հետ, արտահայտել են ինձ դիրքորոշումը, իսկ հետագայում հրաժարվել են դրա կրողը չմնալուց, եւ նրանք, ովքեր ներողություն չեն խնդրել կամ նրանք չեն գնացել ու չեն համարել, որ սխալմունք է եղել դա իրենց դիրքորոշման այդպիսի արտահայտումը, նրանք ամենատարբեր փուլերում պատժել են ենթարկելու այս փուլում բաժին ենթարկվում այն զինվորականները, որոնք ունեն շատ բարձր հեղինակություն, եւ նրանց, այսպես ասեմ, չակերտավոր բաժինը նաեւ ազդեցություն ունենալու բոլոր այն զինվորականների վրա, որոնք հետագայում կփորձեն որևէ ձևով դեմ լինել կամ իրենց հրապարակային դիրքորոշումը արտահայտել։ Պարոն Աբրամյան, եւ 2 ամիս է Թշնամին գտնվում է Հայաստանի սուվերեն տարածքում, այս ընթացքում իշխանության քայլերն ինչպիսին էին, արդյոք կային տարբերակներ, որ չօգտագործվեցին այդ խնդիրը լուծելու համար։ Իշխանության քայլերը մեղմ ասած անբավարար էին,
այն հանգամանքը, որ ադրբեջանական զորքերը անարգել կարողացել են ներխուժել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, արդեն է ցույց է տալիս այս իշխանության մոտեցումները ոչ միայն անվտանգային համակարգում իրականացվող քաղաքականության, այլ առհասարակ, որովհետև պատերազմի ավարտից հետո Ադրբեջանը մինչ հայտարարեց փոփոխությունների, ռեֆորմների, ռազմատեխնիկական նոր համագործակցությունների թարմացման, ընդլայնման մասին Հայաստանի Հանրապետությունը պատերազմի ավարտից 7 ամիս հետո նույնիսկ չէր կարողացել սահմանները կահավորել եւ անվտանգային համակարգի ապահովման նվազագույն խնդիրները լուծել, ինչն էլ պատճառ դարձավ այսպիսի ճգնաժամային իրավիճակի մեկ։ Երկրորդը զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալը մեր 6 զինծառայողի գերեվարման օրը ասուլիսում հայտարարեց, որ իրանք ժամանակ են տվել եւ այս խնդիրները լուծելու այնպես, որը բխելու է մեր հանրապետության անվտանգության եւ առհասարակ մեր պետության շահերից, բայց դրանից արդեն ամսից ավել է անցել, բայց կոնկրետ նույնիսկ այդ գերեվարված զինծառայողներից մեկը, որը եթե չեմ սխալվում, սպայը չի վերադարձվել, երկրորդը այդ զորքերը շարունակում է մնալ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այսօր էլ քննարկման առարկա դարձած տեղեկությունը, որ այդ հատվածում, այսինքն Սոտ Խոզնավար հատվածում տեղակայվելու են ռուս սահմանապահ զորքեր, ճշգրտումը ցված է, թե նրանք որտեղ են տեղակայվելու, այսինքն տեղակայվելու են այս սահմանի պայմաններում, թե տեղակայվելու են այն ժամանակ, երբ զորքերը վերադառնում են ադրբեջանական իրենց ելման կետեր։ Այսինքն այս գործընթացի հետ կապված իրադարձությունները բավականին մշուշոտ են, անկանխատեսել են, որտեղ իրավիճակային ամենատարբեր զարգացումները մեր երկրի համար բավականին մեծ ռիսկեր են պարունակում։